Լուծենք այս հավասարումը։ 2 սինուս քառակուսի x կեսը հավասար է կոսինուս x-ի։ Օգտվենք հետևյալ բանաձևերից։ Կոսինուս 2x-ի համար ունենք, որ բանաձևը, ստեմ հիշում ես, կոսինուս քառակուսի x մինուս սինուս քառակուսի x, սա իր բանաձևն է։ Հիմա 2x-ից անցա x-ի։ Փաստորեն ես պետք է x կեսից անցնեմ x-ի ու կոսինուս x-ի, այդպիսի բանաձև ենք փնտրում։ Եթե շարունակենք և կոսինուս քառակուսի x-ի տեղը գրենք, հիմնական եռանկյունաչափական հավասարումից ունենք, որ կոսինուս քառակուսի x-ը հավասար է 1 մինուս սինուս քառակուսի x։ Կոսինուս 2x-ը հավասար է 1 մինուս սինուս քառակուսի x հանած սինուս քառակուսի x։ Պատկերացրեցի՞ր։ Կոսինուս քառակուսի x-ի տեղը գրեցի 1 մինուս սինուս քառակուսի x։ Արդյունքում կոսինուս 2x-ի համար ստացվում է 1 մինուս 2 սինուս քառակուսի x բանաձևը, որտեղից, եթե տեղերով փոխենք, 2 սինուս քառակուսի x-ը բերենք ձախ կողմ, հավասար է 1 մինուս կոսինուս 2x։ Սա հիմնական բանաձևերից է։ Ես կարող եմ նաև նույն բանաձևը գրել 2 սինուս քառակուսի x կեսով 1 մինուս կոսինուս x։ 2x-ը փոխարինեցի x-ով, x-ը x կեսով։ Սրանք նույն բանաձևերն են։ Կես անկյան տեսքով գրվեց և կրկնակի անկյան տեսքով։ Ստացվում է, սրա համար ես կարող եմ ունենալ հետևյալը. 1 մինուս կոսինուս x, 1 մինուս կոսինուս x ձախ մասում, կոսինուս x աջ մասում։ Հիմա կոսինուս x-ը տեղափոխենք, լինում է 1-ը հավասար է 2 կոսինուս x, որտեղից կոսինուս x-ը հավասար է 1 երկրորդ։ Ո՞նց ենք սա լուծում։ Կոսինուս x-ը ե՞րբ է 1 երկրորդ։ Վատ, Այո, 60 60 աստիճան։ 60 ռադիանով ոնց ենք ներկայացնում։ Պլյուս մինուս պի երրորդ, այո, 163-ը 60 է, պլյուս 2 պի կա, հիշում էիր։ Պատկանում է Z-ի, այս է պատասխանը։ Այսինքն վերլուծելով հասկանում ենք, որ վերածեցինք սա կոսինուս x-ի, օգտվեցինք այդ բանաձևերից մեկից, որը ստացվում էր կոսինուս 2x-ի բանաձևից։ Սա պետք է անգիր հիշել, սա, հետևաբար նաև սա, որտեղից արդեն սա։ Եթե գիտենք այս բանաձևը, այս պարզությունը կգրենք։